Jerevan, Jerevan, hun sildnes hajufjall, nor huysi, nor huysi, abakan. Jerevan, Jerevan, hushatsan, hajufjall, hajjamki, hajlesvi, bahaban. Сад руме, аз Ростамима Синкино накара. Сценари Херинак Колтунов. Пема друг режисьор Ким Ягаров. Телховор оператор Худа Назаров. Пема друг накарич Абду Саламов. Композитор Меликов. Телховор Дерум Батаев. Кркнорина Келе Сос Сарксяна. Кркнорина Квадзе Амобек Назарянян Бан Хай Филм Киностудияю. Екранаин тексти Херинак Варосова Кимян. Режиссер Виген Исаакян. Зайнагрог оператор Заник Муратбекян. Лефлесуне гандаранат, жоурте халугахин. Элинче петкай сашхарум тиракалин. Патеразм! Парке наевин саркавор хавершакан, пор карвове локнавачум, зорех аркан. Не так чем тесту мин савасарин. Я разумем тирапетел вохчашхарин. Айо имша, дука тирес вохчашхарин. Тулат, Мазандараниц екелем палат, вор арев, шаин мутенам микич. Ойм тирагал, кузеир ерков дзер унка шоел, митапар еркич. Thank you.
شاهان تربیر یز گوکین و پرکی بایز مازان دران نم گووم یز کرکی این تغ میش دارون نبورون زخ کبار این تغ چکا چود چکا توت یل خوار شبترس این تخ حکنو من یه تاویش بهز این تخ کوی سرسی رونن مردی کاش این تخ درخت بچ بلو کارا خنجویک نرین ورچ مترک نران بیدی ارشاویم ایم ازنداران یز گیدم زوره غشارنه دیوات باید که خونارویم مرانکیم دیمات اید کهیل پورچانک که بری گاهین باید آواغانین هلوی گاهین این مزنون نخنی نرین شاد انکام از پرابانه لیف چیز خفه باید سیما چک گمتاگنم پارکنیم نخنیات باید مسین الیرک که هیوسس می پرابانت باشیم پایمان نران پرچان کیچ چی پرگی بچ می با و زور غرمات و چل بچ می با چاروردین چم پیچو آدشو منرا سمکالیک نابو توسته زیرن سایس پایی کستوانیر کشاره کس تشنامین کس کستی به میسکوچونه متابرس ایاله بار لسومن کس ده یه سته چی گوات برک هر پس نو گینی گریبه موسون ارمم بد که بر گریب لینی تیرا کالین پر سویل چانر مخکه بایچایت کربوم نام یرگیر که خورتاکه سورهنده کرکنگ آواک زالیموت کاوس نران هرگومه هرپس
Մեր հույսը դու ես, մեր ամենահայր։ Զալզեր, մեզ գտա, սատար եղիր մեզ։ Գրի, այդ արշավանքում, ով քաչ պահլևան, մեր շահն ու զորքը կուլ գերթան մահվան։ Գրի, մենք ոչինչ սակայն, մեղքե հայրենին։ Գրի, մեծ ընզալ, դուք ու արդար խոսքը նսարքեի քաուր շահին։ Ձիր սևուկ ձին բրնիր կոճամպան, գիվ բարով երտաս, տերը պահապան։ Իմ քաջ Ռոստամ, չեմ հավատում աչքերիս, օգնությունը միշտ քո տեսքով է գալիս, շտապում եմ Զալզերի մոտ անվանի, հլվում է գահ Նիրանի, ծունր է դրել վտանգնահեղ մեր բկին։ Դել ինչ ես մոլորվել, իսկ ույն թորել քո թամբին։ Տեսնում ես իմ գիվ չարքնին չի անում, նժույք դիդարացնա էլ քեզ տանում։ Ես շուտ արա, զարգիր թրով այդ չարքին։ Իմ թրով? Ոչ գիվ, նա արժան չէ այդ պարքի։ Love you.
شیر رستم مور الورگناش یس کس کگتنم بطس خان کتاش نشتا پیروی مستون ارژنوار پهلوان کانی زور کچی ارشاویل گتل ماهیش نیر ماهوان زرا بریم زین یو لنجا گوتین گذاب وقتی خوینان و غاک شهنان تغییقه یو کویر مطاک ندکاریونه همارو دجان بدیت باری خرور فسرگی گهنو حیرنین داویز کپرگی ایرانی شاهین وخچوین علی زرد زوره خسکاین بمکید گیشرنه چوکل متنداد با تیرکو سیرتکو شاهی اراج همت پادیشا تول تول لرچان بانتیز با ترچاگ اسپارسانم خوسک سامرچاگ اینچ که بر؟ بسیر؟ ایما چهلم ورزار کیم شهی مزندران اوزوم ارشاوی تر نایت اشخاری دیوه می کخارد ایر هرود کنروف من جاج منها تری سرمر کزور جنکری میان چراتوین پتوخ که بری کجوغ بورت نل کزانی چری کس گنزوی نا کس چی نری ایشی ایت بیسیان خورورد میکایل کن اخنی نریز در چی گدار الواج میدینک بوریس کاؤس نم مراتل استا من چیز گرشاویم دو یو کبورتین که منک ایستخ بور گرواره یسم یو استواز گیت چیر چیز پخی وچیر نرتکمت یس هم جیشته یس زلزر ایم استون مر حیر ورکان گوزه ای ترچل می آشار ورده کاؤسی ستویر نرچکا انار جان نا ایرانی گاهین اره بسوگا
Չիմացա միտքը մեր շահի։ Ինչու չտարավ նա ինձ արշավի։ Ինչու։ Ռուստամ, խավար կնետես դու նրա պարքին, պետք է որ պարս լինի դա իմ զավակին։ Երկնքում շողում է պայցար լուսնկան, բայց սարպին ծակում է ու մթագնում նրան։ Մուն սրովը հավոր, լինին է ճահել, լինի ալևոր, արյան մեջ խեղթեք, բարեք տուն ուշեն, որ ես հագենամ, մարդիկ էլ, հիշեմ։ Բանակն իրանի Մազանդարան է խուժել հայրենի։ Օծերն են պարում արյան և հրի, մի թող հայրենի աստղը խավարի։ Քեզ մեծ վտանգի մեր խոսքն ենք ասում, և փրկություն ենք քեզնի ցաղերսում։ Անվրդո եղեք, հար ու հավիտյան կհիշեմ նրանք Մազանդարանի արյունոտ ճամփար։ Thank you.
մտալի։ Շուտանենք, փրկվենք, փախչենք այստեղից։ Շեյթանի աշխարհ։ Ինչ եք վախվորում։ Մենք գրվել գիտենք նաև խավարում, թշնամին թեև կուրացրել է մեզ, բայց մի երկնչեք, թող մեր զենքերը լինեն սրատես։ Այս խավարի մեջ խեղդվում են քաուտ, ոչ լույս կա, ոչ օդ։ Պապանցիր, վախ կոտ։ Կաջեր իմ կանգնեք, լսեք ձեր շահին, մի թողեք կորչեմ այս ճանապարին։ Թեգուզ մահնինքը ծառանա իմ դեմ, ես կգամ ձեզ հետ, ես քայլել գիտեմ։ Зальзерев Рустам. Зальзерев Рустам. Никушкан им ес, кейкауз шахиц лурем берел дзес. Инче патахел? Гери енгел. Аканче дзени евачка чампин спасуве на Иркач Рустамин. Иск зорк на Ирудзин? Испар чартвецин. Испар. Хайрим. Ес петки енкнем чанапаш. Воч вортис, деркац. Շտապողին տեղ չէ աստված։ Դու տեսար զորքն ինչպես ժարտվեց։ Ես կույր եմ։ Բայց նա ինչու է կանգնել անմռունչ, թող որ ինքն ասի։ Թե խուլ է և մունչ։ Սարսափից անհուն կապ ընկավ լեզում, խլացավ տղան, ձեռք չտաք նրա։ Սպասիր, սակայն ես շատ անգամ եմ հրճվել նայելով նրա աչքերի սև սաթե փայլով։ Ափսոս, որ հիմա կանաչ են դարձել։ Սարսափ աչքերի մեջ է թափանցել, նախ շահի մասին պետք է մտածել։ Այս ահեղ ժամին սպասում է նա իր քաջ Ռոստամին։ Չէ, ծուղակ է դա, ապա տղայի ուսերը ցնցի, դու մի հավատա, դու զարկիր թրով, խփիր տղային։ Այս երեխային դեկույրին խփի։ Վայելը զինվորնոթը թրադի։
չքվեց պիղծ ոգի, որդիս դու գիտես, տես որ գլուխը դու սերիտ պահես։ Ավախ, բացելով կասկացի ճամպան, գաշելի դևը գործեց անխապան, հիմա ամեն օր կսպասեմ անհույս, շեկանապատում թափարող որդուս։ Ռոստամ, դևը քեզ խապեց, պետք է իմանաս, զորքը կանգուն է, շահն էլ անվնաս։ Իմ կասկածները ես կփարատեմ, իսկությունն ինքս ծտից կզատեմ։ Եվ վերադարձիր հաղթողի պարքով։ Դեմնակ բարով։ Ներիր ինձ հայրիկ, մանկուտ օրերից ճանաչում եմ քեզ, դու պոետ ես մեծ։ Ռոստամ, հաճելի ինձ գովեստը տանկեղ, գովական մնա։ Գովքը նզովք չէ, աշխարում շրջող առատ է հայտնի, գովքնում էլ ասես խելքը հանկանի։ Արկանը թանի։ Մի քիչ համբերի, խմորը փռից հանում են, երբ որ շիկնում է հրից։ Ասա ինձ, կյանքում արդարամիտ ես եղել շարունակ։ Եթե ասեմ հա, չի հնչի շիտակ։ Պոետ եմ ես, մի հորինող, հեքիաթների ու խաղերի… Դե, արևոր, խոսքդ մի ծրի, զուշ, ինչու ես դիմում բարախաղերի, հեքիաթներ կան, որ իսկությունից շատ են իրական… Եթե կուզես, շատ ստեր եմ նաև հունցել և իսկության տեղ մատուցել, որ խառնվի խառնամբոխի փուց ստերին և լավ թխված հենց նույն պահին հասնի շահին… Թե մեղք է դա… Անշուշտ ինքդ չես մեղավոր, թե և կեղծիք է ահավոր… Բարին կարող ես վանել քո սրտից, իսեր չարիքի, որ մահը հրճվի ու հաղթանակի… Ես երբեք տղաս… Սուտ է, հենց հիմա դու այդ կիմանաս… Զորքն ասից պարտվեց, և քահուր շահին զնդան են ետել խարդաղ թշտանին, երեք էր… Ռոստամ, երեք մենք չենք հանդիպել, երդում եմ Ռոստամ, հավատա, ավաղ… Երեք կաղ էիր, այսօր էլ ես կաղ… Ես ալևոր եմ, ձիկ ճանապարհին հոգնել եմ, ոտքը զարնել քարերին, բաց թող ինձ, որդիս… Չփորձես բացել կապնի մարկանի, ահրիմանն էլ գա, գլուխ չի հանի… Քո տեսքով քեզպես հանդերձավորված, ենով էր երեք, որ բսնեց հանկարծ… Թուլատն է, Ռոստամ, որին որ այդպես կաղլիկ դարձրիր հավիտենապես, արկանդ հանի… Ինչ ես բարկացել… Ավոշ, ստիտ կծիկը ես դեռ չեմ բացել… Ռոստամ, բաց թող ինձ, ախր հոգնեցի… Դե, հանգստացի… Մի կտոր հասկեր, կխմես, կուտես, ուշ կհավաքես, տղային էլ տուր, ապրողին ապրանք, մերդողին պատանք… Չի ուտում, ինչ է եղել մանչուկին… Դեղին ավազը խծվել է բկին, արկանդ հանի… Չէ, դա չեմ անի, կնստես իմ ձին և իմ ռախշը քեզ էլ կտանի… Քաշել չունես,
Ո՞տես կարտես կամել փոշի։ Ծերացել եմ, չորացել եմ, ես դարձել եմ ոսկորկաշի արկանը թանի։ Չէ։ Ինչ արած թող կամքդ լինի։ Ճանապարհին մենք գջոգենք չարն ու բարին։ Մազանդարանի տիրական Նասիր շատ է զորունակ։ Նա թուղպ է, մշուշ շանտաբեր բանակ, բոցեղեն սուր է, կայծակ է դանակ։ Կայծակ նիչ է որ, նա ջուր է միայն, մի զուլալ արվակ։ Նա արվակուլ խավար է, նաև մահաբեր մշուշ։ Բա Նասիր, խավարի ծողը վախենում ապուշ, խավարին լույսն է աջորդում անձայր, դարձնելով աշխարհն ավելի պայծառ։ Սակայն ոչ մեկեն, նախ գիշերվա գորշ խավարում, իր պաղ շնչով, խուլ կրնչով վախն է սողում ու քեզ փարվում, ճանկում է քեզ ծվծվատում, իր բերանով ճեղճեղոտած մաշկըդ խոցում ու թափանցում քո արյան մեջ, և նույն պահին մեր հերոսին հասցնում է իր օրհասին։ Դե հերիք է, բավ է, ցնդած, ամեն խուլ գիշեր ունի լուսաբաց, չարքն իզորու չէ հաղթել, եթե մենք չարյած սարսափը մեր մեջ չսնենք, ես ճիշտ եմ։ Հա, փարքո խելքին, բայց հիշիր, որ քեզ հենց քո բարերար ձեռքով կսպանես։ Արարածների դաս ու շարանում, ով է ավելի մարդուն նմանվում, գիտես դու Ռոստամ։ Բելով, կապիկը։ Ավելի մոտիկ։ Թիղը, ուրիշով, զուգակշիրը խելքով և ուժով։ Դա էլ չէ։ Ասենք գուցե ձիվ։ Չէ։ Իսկ ուրիշով։ Կարիճը, մի զեռուն է դա շարժուն և արակ, պոչին թունապարկ, խղճուկ մի հերոս, չարության տոցից երում է թնդում եմ մեկ էլ տեսար, ծոցրակն իր խայթում, հարված ես արդիս չարքերը տարան, որքան է մարդս նմանվում նրան։ Հիշիր, ինքդ քեզ հենց քո բարերար ձեռքով կսպանես։ Ես Բաղդադում խղճուկ սարդի հետ մեծագործ մարդուն, ով մեծն պոետ, թող նա սադակի իր զենքով խոցված, այն ինչ մարդ եմ ես, խելքով եմ օժտված, և խելքն ինձ կօգնի բարեկամի պես, որ անմիտ քայլից հեռու մնամ ես։ Կդրդեն քեզ։ Ով թեկուզ թուլատը, նա է կտրելու քո մահվան դատը։ Նա հիմար է։ Իմաստուն է, ինձ հավատա։ Նավախկոտ է։ Սխալվում ես, քաջը, հնուց հայտնի է դա։ Գովում ես նրան։ Հարկավ, իբար ես իսկութիա։ Եվ գովում ես ոնց ինքդ քեզ։ Եթե քաջը նա իսկապես, էդ ինչու չի գալիս հանդես, որտեղ են, ասա, որտեղ։ Այստեղ այլուր և ամենուր, ավազի մեջ տակ, ջրում սառնորակ, այնտեղ որ մարդուս փրկություն չկա, հիշիր, ամեն տեղ նա քո դեմ կգա, քաջու անվարան, կգտնես նրան, ուր չես սպասում, ուր չես սպասում։ Ինչեր ես ասում, ես որոնել եմ և գտել նրա։ Որտեղ, Իբանկի։ Դիուս գավակին։ Որտեղ։ Հերիք է թուլատ վերջտուր կատակին, դու ինչիր դիուս։ Թուլա։ Քո գործը բռնի քո թուլատի հետ, ես մի գուսան եմ, ծերուկ մի պոետ, արկանը թանի սուրը դիր պատյան։ Բայլով ես դու, թուլատն ես թե չէ, խոսիր, իմ գուսան, ինչ արած, սրով հարցը կպարզենք, գլուխը թիմա քեզից կզատենք, թե իսկույն մեր ռես, կապսոսամ ես քեզ, որ մեր պոետը զուր մեր ավեսպես։ Իսկ եթե դանդաղ սատկես մախկտաս, կասեմ դևն ես դու, թուլարդն ես որ կաս։ Ախ ես ինչ թուլար։ Թո այդպես լինի, իսկ ինչ է իր բարբաջում ճամպին։ Բայց պոհետ եմ ես, հիշիր այդ մասին, և ամեն անգամ ես նմանվում եմ երկիս հերոսին, դև եմ, դևի հետ, և մարդու էդ մարդ, դա իսկություն է, և ոչ թե հեքիաթ։ Ես թույն եմ վայելք, կեղծիք եվ հավատ, ես ոսկու գանձ եմ, և սուրբ, և կավատ, և այն, ինչ որ ինձ մաշում է հուզում, սակայն հիզուր եմ այս ամեն ասում, գուցե բնության կամքն է չարաղետ, որ ամեն պոետ խելոք է և խենդ,
Եվ հասուկենաց խորքին ու կարքին, բայց դա ստվերը նետում մեր պարքին։ Է, դե լավ պոետ, ես կատակեցի։ Քո կատակներից ես թարամեցի։ Մեկ էլ կստուգենք, վնաս չի բերի։ Ողջ իսկությունը կբացի նրա գույնը աչքերի։ Արմիր անապատ, ինչպես ես նրան կերտել ավազից, ավազը եղել ուրեմն ավազ թող դարնադորից։ Ինչ կասես, թուլատ։ Ատում եմ քեզ։ Շատ ուրախ եմ ես։ Էլ մի հապաղի տուրու սպանի։ Վերը ոչ անի, կսպանեմ։ Բայց ոչ իմ թրի զարկով, ես տխմարին սպանում եմ լոգ ծաղր ու ծանակով, զարկել տխմարին պատիվ չէ սրին, հա-հա-հա-հա-հա, ամեն ինչ ասիր ինչ ուզում էի իմանալ վաղուց դևերի վարքից, էլ չեմ վախենա ես ձեր ոհմակից. Ախահա թե ինչ, դե արի կրվենք. Հա-հա-հա-հա-հա, բացի դրանից, սպասում են ինձ գործեր կարևոր, գնա արևոր, գնա, գնա ես ծգոլոր շունըման, իսկ եթե մեկ էլ ելնես իմ առաջ սուրս, կներկեմ ես քո դիվական արյունով կանաչ, դա չմորանաս. Ռոստամ, իշիր քո ձեռքով քո վերջը կտաս. Ինչ ապուշ ես, թեև սահուն չքվեր գիտես. Այստեղ եմ ես, այնտեղ եմ ես, ապուշը դու գիտունը ես. Ինչ լատեցիր թեև կոթապով, բայց կես շանթեցի ահեղ սարսապով, կտես տես կվխիտ ինչեր են գալու, դու քո ձերքով ես քո վերջը տալու։ Ծնդած խոսքեր են, դիվոտած դևի։ Իսկ Ռոստամը Ռոստամին երբեք չի դավի։ Դևը պատվիրեց, ջերմերան տպանենք, խորունք ջերհորից առատ ջուր հանենք, աշխատենք, որ նա գթարատ լինի, թե չէ բոլորիս ծարավ կսպանի։ Մագվան է, արպենական շողերը բարկ, հրայեղուկ ոսկով եմ կեզ սողել արվակ, բայց ջրիկը տպաղ է, սարդից էլ սարմորակ։ Հախշ, միտես, ինչ-որ բանը շարժվում կարսես, այս ծածանքի խորքի ծիցղուն մեզ է նայում մի բազմություն։ Հա, իմացա, դա արկնի շողակատն է պարվում ջրին։ Դու չես լսում քո հեծվորին, բայց ես… Ինչ-որ մի բան, դուր չի գալիս իմ նժույքին, տեսնես ինչն է արեկոցել նրա հոգին։ Այդը ինչու այդպես հանկարծ հոգի թնդաց, մոտենում են տապաստանի քոքույրեր արագնցած։ Հեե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 ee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 
Վսիր նշույքին փառապանց, հասկանում եմ երմունքը քո, բայց չեմ ուզում ուժդ վատնես, պատրաստում դու անկասկած պետք կգամ ես. Էդպես բանկասեն բամուչեք ես, կաջազուն մի այր զորեղ արնական, խոսում է անզոր ծերուկի նման. Հետ որդեղից հայտնվեցիր? Իմ վրանից, այ այնտեղը, արի գնանք, չես փոշմանի, իմ քաջ Ռոստա, դու ինչ կուզեիր, սիրունքին, կույսեր, քաղցրահանգինի դա էլ կլինի. Ինչ կույս, ինչ գինի գրողոտանի, պարտքն ինձ ուրիշ բան է ասում, պադիշահն է ինձ սպասում. Բան ասացիր, հրճվանքի մեծ սիրո պահին, ով է հիշում պադիշային. Բայց ով ես դու? Կավատ եմ ես, որ երանության նեկտար է բախշում միայն փառապանց անվանի մարդկաց. Հիմա տանում եմ շահին կնության, ընդիր հարջերի մի ողջ կարավան. Ախ, տես իմ սիրում են, ինձ տես տեղն է լախ կկաշեր, չէ իր ուզից մի գիշերը. Լավ, այ պարավ, բայց ոնց որ կաղ ես, ապա մարարի։ Հա-հա, կաղում ես, ապսոս խեղճախչիկ, վայ վայ։ Երեք ոտքս կպավ քարի, տեր վայ։ Հա-հա, բավոս չէ, արկան նուր քորավ։ Սպասիր, մի տես քարվանը եկավ։ Ինչ կույս սեր են, ջոգի, սիրի որ ինք ուզես, եդեմ նանուշ գիրկը բացած կանչում է կեզ։ Արկանս գտա, բայց սա շարունակի մոտ է եղել, ու չեմ նկատել, կնած եմ կարծես, բայց որ արտնացա գրողը տանի, իմացիր վերջըտ շատ վատ կլինի։ Ռոստան պետք չէ, կուզես, մի քարվատ, գեղանի գույսեր հարջեր աննմա, թե կուզես հարյուր քարվան էլ կտա մարևս վկա։ Արիման էլ դրանցախից չի կարող գա, չեմ ուզում։ Սպասիր, չես ուզում դրանց, նա իրեն մեկին։ Ինչպես կարաչ մատախսոսին, ինչպես լճակ նարշալույսին լրիկ վարման աստղի նման։ Դստրիկի, խոսիր։ Բողջույն իմ քաջին։ Ձայնըդ նման է զուգալ արվակի անուշ կարկաչին։ Ով ես դու, աստղիկ կամ գուցե լուսին, գուցե արեգակ, ինչպես կոչեմ կեզ։ Դե մեկ էլ ասա։ Թեհմինա։ Թեհմինա։ Պարքը մետ աստում սերը աշխարին, անունը տալով ու սիրուց դալով կուլկեր թամմահին, բայց կու աչկերի գույնը տեր աստված, թուլ դուրթող նայեմ, սպասիր, դրկաց։ Բացիր աչկերը կոչնաշրիկ, որ ես հագենամ իմ հրաշկ ծաղիկ։ Դեմքի չի նայի, շատ է վախվորիք։
գույնի են դրանք, Տեր Աստված, դեմի ամաչի, աչունքները դված, արվակ է, որ կա, սա արվակների պունջ է լուսահորդ, թե մի շիտ է նա, դու արվակիս ես սնվել, թե մինա, որ ծանքն է նայում աչկերիտ խորքեց, բայց դու ջուր էիր, ջուր դարձիր նորից, դու ուր ես գնում, դու դեռ պետք ես ինձ, և անուշ կանչով, կեզնից արվակներ կիշնեն կարկաչով։ Դես ոչ մի կաթի ու գետն ինչ տապվի։ Սիրտս քոջրին շատ կծարավի։ Ներիր, և մնաս բարյավ իմ կապույտ արվակ։ Ես մնաս մի կաթիլ, ով գիտե գուծ է սատ է հինա, կամ գուծ է նրա ինչ-որ մասնիկը, ինչ ծավալի է, թերթերունքն է, թե եղունքը, սնդեց վերջացավ, դե իմա խոսենք կարշելի կավատ, քո խաղը դանուլ տվեց իր, ծուլատ։ Լելան էլ է։ Ա, իսկապես։ Ենց հիմա արակ, ես կեզ կկոխեմ ջուրը սարնորակ, եթե դու իսկույն իդժող կշկվես, իրոք կավարդես, թե չէ, ծուլատն ես։ Դը, խոստովանի, թե չես զուր տեղը ջուր պիտի լակես։ Լելան են ես։ Դը մի կուշտ լակի, կամ ինձ ճիշտ նասակամ են սատակի։ Լելան են ես։ Սուտ է։ Դե լավ, թու լավն եմ ես, պարձյալ հաղթեցիր։ Կեզ ինչպես խոսեմ, որքո կատարած ողջ չարիքների գինը հատուցեմ։ Սրով, դա չի վայելի, շատ ես գարշելի, կեզ կխորովեմ, կրակի վրա։ Բա չէ որ… Չէ որ ինչ… Այն որ չի դարնա առում թե մինա։ Հա-հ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 ա-
չսպանես, քեզ կտամ նրան։ Հա-հա-հա, որ կլոչ կողքին նստած ջուր մաղեմ և զիվորական պատիվս թաղեմ, մի քիչ ծախեպես։ Ինչու? Որ կրակ վարեմ, և ժամանակն է, որ վերջդ բերեմ։ Դե բաց թող ինձ, եթե իրոք մարդ ես բարի, երկու անգամ կանգնել եմ քո ճանապարհին, երկու անգամ հաղթել ես ինձ, իսկ երրորդին երեք անգամներում եմ ես ազնվորդին։ Իրավացի ես, իրոք, որ ուրեք նման սովորույթ, ազատում եմ քեզ, գնա։
Չկացավ։ Այստեղ եմ ես։ Այստեղ այլոր, բայց քեզ հետ եմ միշտ ամենուր, տեսիլքը այն վրիությամբ ջուր է միայն, որ հասական մի ծառավ է քեզ տանջելու, քո մեջ է նա, որի անունն է Թեհմինա։ Ուլա դու քո բանին գնա, հա Թեհմինա, հա Թեհմինա, ինչ Թեհմինա։ Ծիծաղ է դեմքիդ քարացել հավիտենապես։ Ես լսել եմ մի հինավուրց պատում, խնդերն են միայն, շարունակ ժպտում։ Ես էլ դառնամ անգո մի ոչինչ, նույն քմծիծաղով կնայեմ նրան, որի ողջ կյանքը իմ հանկած կյանքի պատճենն է ունայն։ Ննջում են մահվան քնի մեջ խավար, չծնված մանկանց 100,000 հայր, որ խելազուրկ են եղել, գուցե խեղճ, սակայն հանճարը պիտի հայտնվեր սերունների մեջ։ Գուցե իր մահն է գտել այս դաշտում, բերաշխար չեկաց մի մեծ իմաստուն, որ մտքով պիտի երկինք թափանցեր, հեռու աստղերի ձիր կաթինների գաղտնիքը բացեր։ Մահն է գտել սրանց հետ, դեր աշխար չեկաց մեծ ընմի պոհետ, կամ գուցե մի քաչ, փորձության ժամին, որ պիտի պրկեր երկիր հայրենի։ Որ կան կուզեի, որ նա այս պահին լիներ իմ կողքին։ Չարիքները կռիվը վերում, այդ պատուհասը ո՞վ է արարում։ Պատասխանը ես ինքս կտա։ Պատերազմները թուլադն է վառում, դա արարմունքն է թուլադ ոսոխի, ինը պաստ երորդ ուրախացողի, երկուսի կռվից երորդն է շահում։ Չկասկածելով դու իսկ ինչ բարեկամ, որ քո Իրանն ու Մազանդարանը կլինեն արնակամ, թրթեցի կռվի, որ կհապալվի, որ թափուր գահին թուլադը թռվի։ Հարդախ, նույնիսկ գանգի մեջ սողաց։ Նզովյալ թուլադ, որտեղ ես թաղված։
այստեղ եւ այնտեղ այլուր ամենու, բայց ուր են լինեմ դժող կեմ եւ խուր, ապա նայրվել այն շաշվող համբը, քո վերջը կտա, լսիր դու Ռոստամ, Մազանդարանի տիրակա ունետա։ Թող մարդը ցնդա, սակայն այդ կրվում դու քեզ կսպանես, դու քեզ չես կտա։ Իմ նժույգ ձին շարժուն է քո կայծակներից, չեմ վախենում ես երկնային քո շանթերից, ահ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 
Դե նայի։ Այես կամ դու, սակայն իչիր վար, հեծ որ ինձ հետ զույք չէ համասաշտ։ Արի մոտիկ, իմ քաչ բարեկամ, չես կարծում, որ դու հենց ես եմ, որ կամ։ Այո, իրոք, որ շատ ես ինձ նման, չէ։ Դու ես ինձ նման, ես իրավ, դու կեղց, հա, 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 Ռոստամը ես եմ, հա, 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 չեն օգնում քեզ, Ռոստամներից մեկը պարտվեց, բայց ոչ թե ես, այդ բանը դուրս եկավ քեզ, լսում ես ինձ? Լսում եմ քեզ այստեղ, այլու և ամենու, և երդվում եմ պատկանապես, որ ինքդ քեզ ինքնամարտում պիտի հաղթես, և պարտվողը չի լինելու քո կեղծ ոգին, ես ասացի կհամոզվես ժամանակին. Սի մեղքով այս պատիժնահեղ։ Կարծես իր, որ ձայն լսեցի, մի հեծ որ ես ուրում այստեղ։
Դա քեզ թված, քո գործ նրա, թե չէ թևը կբարկանա, այդ ով կելնի նրա դիմաց, ով պիտի գա։ Դե լավ, մի քիչ դա թարտվեք, ականջ դրեք, մի հեծմոր է գալիս այստեղ, ախ նա է, նա, դա Ռոստամն է հեծածիրձին, հավատում եմ, բրկելու է նա իր շահին, գորշ առաջով մոտենում է քաջն իրանի։ Իմ շահ, մեր ականջին ձայնն է հնչում խարազանի։ Պատեթեք, էլուս չմնաց։ Դու ես մեղավոր, որ տանջվում ենք մենք, որ տոչորվում ենք ծարավից անհատ, որ մեզ գերել է դևը չարանենք, օքաուս մենք է շենքների երբեք։ Վերջտվեք դուք ձեր խոսքերին դատարկ, դևը գալիս է, աշխատեք արագ։ Առաջին սերիայի Աստված ետ բերեց վեհապանդ շահին, ոպ կդիր մեջքիս և բազմիր գահի։ Շատ տանջվեցինք, սակայն վերջապես տերն ամենազոր շնոր բերեց մեզ, փառք երկնավորին և նրագահին, և Ռոստամը քաջ մեր տիրոջ կամքով փրկեց իր շահին, մեծ պարգևի է արժան այս հսկան, բայց նախ քաջերիս հիշենք գովական, դու գիր ի մեջ գերության, Ադամանդ եղարդու համբերության, մեր գանձատունը վստահում եմ քեզ։ Պահեցիր իմ հույսը հավետ, եղիր դու վազուրկ և ասպարապետ։ Շաքաուս, Շաքաուս, Շաքաուս! Այս ինչ աղմուկ է։ Այդ ժողովուրդն է, ձայն տալիս բակից։ Նրանք գոչում են լալի սրջվանքից, ուզում են տեսնել հարազատ շահին։ Անտես չեն քանի հապատակներին, գնանք և տեսնենք։ Ինչն է տանջում, թվում է ինչ-որ բան ես անրջում։ Այո, գերի եմ մի անրջանքի, որից իմ արքադու էլ չես պրկի։ Ինչ կուզենայիր ասա իմ Ռոստամ,
տերության կեսն էլ անգամ քեզ կտամ։ Ելեն հարգեն քո զարմը եւ քեզ դրանց կարիքն է բերել աղեկես մեր ժողովուրդը չարքաշ ցավատանչ թե շահ լինեի ամենից առաջ բայց նայիր միտես ելավ իմ առաջ Մինա Պադիշահներ իր Թե շահ լինեի Ասաց և հուզվեց մի տեսակ վարքով Թրավն է դիպես Նա չի հագենում ունեցած պարքով, թե տոչորվում է գահիս պապագով, արևը կա, հենց դա է որ կա. Հա, նեղ է աշխարը երկուսիս համար. Սիր իմ եղնիկ, ով ես դու, ասա։ Ողջույնս կաջին։ Ձայնդ նման չի արվի կարկաչին, թող դեմ կտեսնեմ։ Հավատարիմ նաև իմ գահին, հավատարմություն, դու որ փորձության չարաղետ ժամին փոխում ես գույնդ, դառնում ավելի անհաշտ անողոք կամ դե թշնամին։ Մոտենում է նա։ Օշա, քո ներհուն ոգին դեռ քեզ չի դավել, նրան պաշտում են քեզնից առավել, բայց չի հագենում ունեցած պարքով և տարապում է գահիտ պապագով։ Եթե մտքերն իմ կարդացիր այդպես, մի գուցե կտաս բարի մի խորուրդ, թե ինչ անեմ ես։ Ինչ պիտի անես, թող որ Ռուստամին իմ բարի արքան հենց այսօր խրկի դեպի Սամանգան։ Ասա դու նրանի պր սահմանին, տարան է լարել կոհին թաշնամին, և թող մեն մենակ ընգնի ճանապար։ Հասկանում եմ ես։ Եվ չապաղես։ Լավ հիշիրիմ շա հայտնի բան է դա, իշխանությանը նա է դիրանում, ով առաջինն է սուրը դուրս հանում, և անոց խոսքն է նույնը հավաստում։ Շահին մորդում են, կամ շահն է մորդում։ Հայրն ընդեմ մորդում, խորուրդ խորդ է և զարմանալի։ Զավակը թանգ է, իրան ավելի։ Զավակը թանգ է, իրան ավելի։ Մի բան,
تو چه زرمان هستید پشتبانه مثل رستمی در هرکوار سسک زبی همار اینچ فر خواست این کنن کست هرکی Das ist bestens der Zwangzug. Ich kann mich um, da mich erhunde, da hoi schunde, leber zum Zug, da pornig harte, wot des Sirochki. Auf Tank bejaretz, nrange zache marmin hoki, nun banne gianke, havastum, schahin mortumen, gam schahne mortum. چیل متاسم تیرلیم گاهی چن زخچه هتو نویریاد کچی سانزنلو ماهین رستم یست نوریز هرسم دالو کس اینچو است تخصوم یست ایم تروچان کس کس کتم میان چتان جوست تو این باره کم Ես տերություն մինչ, ողջ է կամ ոչ ինչ, ոչ մի կես վահան, կամ կես սաղավարդ, կամ կիսված նժույք, կամ էլ ինչ-որ կին, որ ելում է կապույտ արվակիտ ու ծնդում կրկին, հարկավոր չէ ինձ. Ձերմի մեջ է սա, թե խելքն է հատել։ Պադիշա, հոգուս մի տեն չէ պատել։ Տիրապետելու։ Այո, տիրելու և այն սիրելու։ Նույնիսկ իմ գահին, գոնե մի բան թող քո պադիշահին, գրկաչապ մի հող իմ տիրույթներից, ապաշխարելու և աղոթելու, գետ մի պատար հող։ Միտքը շմեկնեց իմ քաուս արքան, հոգիս գերերը սիրո տիրության խորհուրդը խորին, տիրույթ, որ ինքն է տիրում բոլորին։ Այո, պադիշա, ինչ էլ որ ասեմ, պոետը անշուշտ այդ մասին կասեր ավելի վսեմ։ Պոետ, թողանիցվի այդ անունը հավիտենից, ահրումազդը թող մեզ պրկի այդ աղետից։ Տիրակալը իր աշխարն է կարավարում, պոետները նրա գլխին գեհեն վարում, խառնակություն են սերմանում ու կաղկանձում, ազատության մացով հարպած գահը ծնցում։ Իսկ էր փորձես սաստել հանգարս դու այդ խենթին, հազար տարիք ասեն, շահը վիրավորեց խեղջ պոետին։ Այն ինչ ծնդած այդ տևերը ուզած պահին, հենց իրենք են վիրավորում ազնիվ շահին։ Իսկ եթե այդ պոետները բազմեն գահին, իսկույն իրենք կնմանվեն պադիշահին, սրերն առած մարդոց կանեն պատար-պատար, զիթիկունքին տիրակալի միայն սուրն է կանգնում սատար։ Չէ որ հնոց իմաստությունն է հավաստում, շահին մորդում են, կամ շահն է մորդում։ Մի պա, կարծես, շեղվեցի մտքերիս հունից, հենպես եմ գարշում պոետ անունից, բայց հիմա ժամն է, որ քեզ մատուցենք պարքև արժանի։ Հոստամ ծարան, որձության ժամին պրկեց մեր կյանքը, պրկեց մեր գահը և մեր հայրենին։ Եվ մենք կամովին գահը հանձնում ենք արժանավորին։
կարարի։ Պրոստամն եմ եին, որ պիտի բազմի իրանի գահին։ Ես էլ կկաշվեմ մի խուլ մենավայր, և այն տեղ աղոտ կկանեմ ձեզ համար։ Շա Ռոստամ, Շա Ռոստամ, Շա Ռոստամ, Շա Ռոստամ, Շա Ռոստամ, Շա Քիչ կոգորդ մաշի, փորդ քեզ քաշի։ Այդ թե ինչպես են ճանաչում մարդկանց։ Ավելորդ վեր է հիմարին, ապսոս ջերմակաց քո ալիքներին։ Զարմանալի է Քովաջիրը շա։ Չլսված բան է, ով իմ պադիշա։ Ռոստամ նիրոք, որ փարքի արժան։ Բայց գահդ երբեք չհանձնես նրան, մարդիկ կկտրեն ամեն չապուսանց, գահը նվեր չէ, ոչ էլ ոսկու գանց, կամ ադամանդով լեցուն մի կսար։ Հիշիր, պադիշա, սերունդները քեզ չեն ներ երբեք։ Ժողովուրդն էլ նմանապես։ Ժողովուրդը ինչ կասի քեզ։ Ժողովուրդը ինչ կասի քեզ։ Ժողովուրդը սպունգ է դա, սեղմիր։ Ինչ տարել է նա ետ կտա, հնուց հայտնի ամենքին։ Հակառակ եմ ես այդ մտքին, սպունգ չէ միայն, այլև գայծակար, հարվածես շանթել կարցագենավար, հրդեհ կվարվի։ Հրդեհ կվարվի, հրդեհ։ Բայց ես մենակ կերտամ հեռու, մենավայրում աղոթելու մեր շահի համար։ Դե ինչ կա Ռոստամ, բազմիր քո գահին։ Այդպիսի կատակվա էլ չէ շահին։ Լսիր և հիշիր շանթերից հեռի, ես քեզ չեմ ների։ Դե գնա, դե։ Գնա։ Բայց գուծ է զալզեր նիրող չիշտ ասաց, աստոն դրյալն է միայն արժանի և իրավասու իրանի գահին։ Ռոստամ, ով է նա։ Նա զինվոր է լոգ, իսկ ես ծնյալ շա։ Նա պիտի կրվի, ես կարավարեմ։ Ավելի լավ չէ, ինքս իմ նախնյաց կահը գրավեմ։ Մեծաշուկ պարքի դարժան և իրավ, ես քեզ իմ Ռոստամ այլ պարքև կտամ։ Հիմա կմեկնես հողնուրջ իրանի, սահմանակցում ես սամանգան երկրին, և առանց զորքի կերտաս, մեն մենակ։ Դու ես հայրենի պահնորդս միակ։ Դու ինձ հասկացար։ Վաղ եմ հասկացել, շահին պարապած, դու ազնվագույն, հուժան գիրազանց։ Եվ իմ իչայլոց, բարեբեր հողը, կբերես ծնկի։ Շա, եվ առանց զորքի։ Զինվոր չէ հետին, այդպես ավելի պարտ կվաստակեքո զորեղ, որդին։ Նորեն, պատերազմ, նորեն մա հարյուն։ Առանց արյան, չիկ և հաղթություն։ Դու ինձ հասկացար։ Նոր չեմ հասկացել, շահ իմ ողորմած, օրինակ տիպար երախտավորած։
Ինչ հրաց։ Կերտամ։ Ճակատագիրը, բախտին հլու ենք։ Հաղա ես քեզ եւ իմ պարտքին։ Գող եմ անչապ եւ արժան եմ ես այս պարտքին։ Ածեր։ Հնդուգն շահատակներին։ Իմաստուն զալզեր, ամեն ինչ եղավ, կամքիդ համաձայ։ Ես ուդու մենակ պիտի զոր գիշեր հսկենք շարունակ։ Ոչ մարդ, ոչ գազան երկրից թուրանի չպետք է մտնի հողն իմ հայրենի։ Շատ է ծանզրալի պարապ թափարել։ Ցուրադը հայտնվեր այստեղ։ Դեր է պարահեղ եւ մեծախորհուրդ, ստի իսկության խարդախ մի խառնուրդ, որ այստեղ լիներ, չէի տխրի ես։ Այստեղ եմ ես։ Այստեղ այլուր եւ ամենուր, ամբողջովին եւ մաս առ մաս կարող եմ ես էլ նել կոդեմ, եթե միայն չբարկանաս։ Դուլա, կես էտ կխոսեի մեծ հաճիքով, թե եվ գիտեմ թշնամի ես։ Բարեկամ եմ։ Ոչ, թշնամի։ Բայց հավատա պատահում է, որ մերության տաղտուկ ժամին ոյիմ թուլատ, հաճելի է զրու սանել, եթե խելոք է թշնամին։ Իսկ ինչ տեսքով կուզես ելնեմ, ասա տղաս։ Հենց քո տեսքով, ինչպես որ կաս։ Խստագույնս դա անդեմ է մեր օրենքին, դիված բարքին, դիված կարքին, կհայտնվեմ որպես պոետ։ Զզվել եմ ես։ Գուցե ուղևար։ Այդ էլ ենք տեսել։ Թող լինի վեզիր, գորոս սիգապանց։ Գուցե սովդակար, ճարպիկ գործարա։ Կամ էլ գրագիր, ձեր ու բազմափորձ, որ գիտե պահել գաղտնի քայլոց։ Կամ ամենագետ, մի մեծ խորագետ։ Կարող եմ դառնալ վերջապես երգիչ,
Քանի որ երկում բարերն առավել, հնչում են Թովիչ. Ինքաջ Ռուստամ հնչում են Թովիչ. Հա, երկեշտերին ատում ես սաստիկ, մի գուցե դառնամ պրնց կամարդիկ? Դա էլ չես ուզում, կլնեմ ներքինի, դրան էլ ես դեմ, ուրեմն կծուց մի առաքինի. Դե ազնիվ եղիր, վերջապես ասա, ինչ դառնամ դա? Ուզեի դառնաս. Գուցե թեք մինա? Իմացիր, կախար չեմ հանդուրժի դա, կսպանեմ նրան, ավելի ճիշտ չես. Իդեպ ասացիր, որ դու կարող ես երնել մաս առ մաս. Անշուշտ կարող եմ, եթե կամենաս հիմա կդարնամ ոտ կեր գեղանի, մի վարդենագույն գեղիրան կույսի նազուկ մորա մերկ. Մերկ եմ, ապատես, այնքան Թովիչ եմ, այնքան բարետես, ահա ծոցրակս, ահա կրնակս, չես պտաբերում, լավն այր իմ կաչ. Վերջտուր Մաս արմաս տեղին անկարծես, կանգնեց իմ առաջ, կախարդ պարզում է, որ շատ ես հիմար, ես կեզ կանչել եմ զրույցի համար, թե համաձայն ես? Համաձայն եմ ես. Դե խոսենք! Ասա, ժողովուրդն ինչ է? Մի խրնամբոխ է, լկտի անամոտ կեղծավորտական կապիկների հոտ, բռնակալներին հլու հնազանդ. Դե ինքդ ասա, ժողովուրդն ինչ է? Այո, տա կանք է, եթե հլու ենա բռնակալին. Իսկ ճշմարտության գոտեմարտի մեջ, նա մի հերոս է և մի փարոս է լուսավոր. Անշեջ, դե ասա. Դերկաց, չես ըմպի մի բան. Այսպիսի շերբե? Չի խմել արքան, հապավայելի? Ինքը դվայելի թե դուրը գալի. Մենակ չի լինի. Հապասա, ծիծաղն ինչ է? Պուկս կամ գդակ, որ հակում է մի խեղկատակ, թրչկոտելով որպես դոխաս կամ ավանակ. Նա կրունքն է խտի տալիս բռնակալի, նրան դյութում, Քրքի ճարտում մի լրպենի, ծիծաղն ինչը, մի զանգոլակ, բազմագունակ մորդե գտակ, հիմարներին, խիս սազական բայց անվտանք, ասենք եթե խոսենք կարքին, նախանցում են շաչատերը նրանց պարքին, դե դու ասա, ծիծաղն ինչը? Այո, դա փուկս է, քուրան, բորբոքող, որի շանթերում այրվում է անդարդ, ինչ որ չնչին է եղել, ու պկուն պուչան մահության հավիտենության կեղծիքով ծողված. Ծիծաղամտքի շատն է մոլեգին, որ վերջ է դնում լկտի մարտնչող տխմարի պարքին. Նա ծախավեր է բժիշկ, բաղնեպան, կենաց մակրության պրկիչ և պահպան. Հապա ինչու է ոմանցատելի? Միթե կարող է ավել է լինել կեղտին հաճելի. Եվ մարդկանց համար շիտակ, խելացի, չկա ավելի մակրագործող զենք, ծիծաղից բացի. Դու էլ ծիծաղի, գնա հրհրակա ուսի արջև, դե սուրա, մինչ այդ ես կմպեմ գինի, արբ որ ծիծաղըդ մի քիչ թունդ լինի. Մի հարց էլ կտամ, սերը ինչ բան է? Նախ կմիր Ռոստան, նրբին հարց է դա, և պատասխանը կավատս կտա. Ω, լորձում կթափին ասիրո վրա, և խմած գինիս մի թույն կդարնա. Դե որ էդպես է, շահիտ մոտ գնա հիմա ոչ թե դու, այլ կաու շահան է ծիծաղում վրատ. Իրավացի ես, այո ես կերթամ. Չիշտ ես, ես կերթամ, կերթամ անհապախ. Թող պատասխան դա քաուսը խարդախ!
եւ վերջը կտամ։ Չեմ գնա։ Դու վախեցար։ Ես վախեցա։ Ես միշտ հասնեմ քահուս շահին, հոց բանակները Թուրանի, այս սահմանից կմտնեն հողն իմ հայրենի։ Խմիր մի քիչ։ Իսկ եթե թույնը։ Իմ քաջ, տեսնում եմ հոգիդ նկուն է։ Ուզում ես, քեզ իմ գավաթը կտամ, հա։ Չխմես, Ռոստամ։ Չխմես, Ռոստամ։ Այսօր է Հա, սպաներիս գույն շահի լրտեսին։ Բամբերին։ Հակես դավերի չես վախենում այդ բամբերից։ Նա խապում է շահին ծազած սահմանի վրա, Ռոստամի հետ ով էր, որ լինի իսկույ սպանի։ Դու չխմես։ Արիխ մենք անուն մի բանի, հա։ Վեր խմենք քեզ հետ, և թող բարիքը ախտարակ տանի։ Ահա, թող տանի։ Զի բարիք ես այն եմ համարել, որտեղ ամենուր կարող եմ միայն չարիք արարել։ Դուք ասեք չարիք, մենք ասենք բարիք։ Ստացում, որ խմում ենք քեզ հետ անուն բարիքի։ Սպասիր։ Նժույքս ինչու արտնացավ։ Չէ, քնած է նա, խմիր, հետո կիմանաս։ Ինչպես են մարդում, թշնամուն հաղթում։ Է, վախկոտ, քաջազուն, տես ոնց են խմում։ Լզովյալ Ռոստա, դու ես մեղավոր, որ ես խմեցի թույնս ահավոր։ Խապկանքին խապկանք, հոչի բարկացար։ Ռոստամ, մի ունույն է ես կեզ հաղթեցի։ Էլ ինչ հաղթարակ, գինին չմպեցի թույնը թեզ մնաց։ Եվ չի ասկացա երկատման մտքի թիմաստը, թե կեզ հավատամ, ինքս իմ ձերքով պիտի վերջը ստամ։ Եթե խմեիր, դու կծնեիր քո նմանակին, հենց նա էլ կառներ քեզից քո հոգին։ Բայց դու ինձ թաքուն մի միտք ուշեցիր, թե ոնց եմ քեզնից վարեր լուծելու։ Ես ինչ ասացի։ Ասացիր, բարին հաղթանակ տանի, թող այդ բարիքն էլ վարեժս լինի, սրից և գինուց և ամեն թույնից զորավոր է նա։ Իսկ այդ ով է նա։ Թե մի նա։ Դե շքվիր, գնա։ Այստեղ ես, թե չէ։ Այստեղ, ինչպես միշտ, այստեղ, բայց կիսված, իսկ մյուս կեսն իմ գործելու գնաց, որ դու հանդիպես քո տեխմինային։ Նորից հին երկնես երկում այդ կավատ, քունը ստանում է
փող կնեմ, թուլած։ Այսպես է կարգ նանագորույն այս չարաղետ աշխարի, մեկ հեծ որն է թամբի վրա, մեկ էլ թամբը հեծ որի։
Խոստովանում եմ դստրի գինբարի, որ այս մարտերում դու ես, Քաջարի։ Նորից շախ։ Շախ, շահին։ Ես չեմ զոհի իմ զինվորին։ Այդ ինչ աղմուկ է։ Ինչ է պատահել։ Տերիմ, Ռոստամն է Իրանից եկել, ձերագնաց ահեղ, ցարկեց բոլորին, փիղն այդ խելահեղ։ Եվ ինչու համար։ Կոցրելեցին, հետքերը եկել, հասել են էստեղ, ուշքի չեմ գալիս, այսքան ժամանակ։ Եկել է մենակ։ Մենակ։ Ռոստամ չլինի, թե գուզ լինի չարք, ես այդ փղի դեմ կհանեմ իսկույն մի 40 այր։ Հարկավոր չէ, հայր, իմ խոսքը լսի, դու վերջ կդնես քո գահին թագին, որքան լսել եմ նա մի հասկա է թափոբահագին։ Շախ է տվել, հիմա կլնի մատ, ընդունիր նրան քո որդու նման։ Դե լավ, կհրամայենք, որ ծարաները գտնեն նժույքին։ Թե այդպես վարվես, կշահես հոգին, իսկ եթե հայրիմ հանկարծ փոշմանես… Դու իմ դստրիկ հանգիստ մնա, կանչեք այստեղ ավակներին։ Այս հարարքս դուր պիտի գա երկնավորին։ Դու իմ եղնիկ, ինչու ես դողում։ Այն պատկերն է իմ մեջ շողում, իսկ մինչ այդ երազներում իմ ջոթական շատ անգամ ինձ հյուրը եկել, սիրույս տարքան։ Ես հազարամոտ։ Ես ինձ այդ գիշեր կերտամ նրա մոտ։ Այն էլ դու, դու ստրնարկայի։ Ես կերտամ, թե կուս կյանքս խավարի, վեր է իմ կամքից, սիրում եմ նրան,
Եվ դու ինձ կոգնես։ Բա ոնց չէ, կերցամ եվ հորդ կասեմ ամին բան։ Տեսնում ես, վերջ կտամ եվ ինձ, վերջ կտամ եվ կի։ Եղնեք մերնեմ կեզ։ Սպահի ինձ, իզուր չպործես։ Բաղթըդ կամուն տաս, պատիվըդ պղծես։ Իմ պատվիտերը ես եմ իմ կամքով։ Եղնիք, ոնց անցնենք մենք այս մտարքով։ Մտարքից կանցնենք մոմի կրակով։ Մոմի կրակով։ Մոմել է ճարել։ Հենց իմի դուրը կպակե վրա տերը ոչ անի։ Դու այդ չես անի։ Սիրուն, եղնիկս կորչում է այսպես։ Դե մոմը վարի, հերիք է հավքես։ Սպասի։ Լսի, այդ կերթամ մենակ։ Հայրդ վերջ կտա մեզի մահավնյակ։ Այդ մածին ոչ ինչնը չի իմանա։ Դե լավ, ինչ կուզես, մատնիկ, բասկուրար, դե ար, ամբարիշտ, միայն Ռոստամի մոտ տարին նաժեշտ։ Ով կուզե տանի, ես դա չեմ անի, մտքիտը թանի, վվ։ Այդ ինչ ասացի իրստրուկ, անասուն, ես կոպոկ եմ ոցիտ լեզում։ Դե տուր, ուսպանի, արխանքի մանա ու չի խնայի։ Լույս տուր իմ կերոն, ուղեցույց աստղեք է ղրինց համար, նա ինձնից հերու լինի թե մոտիկ, ծույց տուր ճանապար։ Արևը ծիրես, պրգիր ինձ ու կես։ Կոբոցը թույլ է, բայց իմ սերն անշեջ, արևի վարքով թող ծաղկի քո մեջ։ Կսկսենք մոմից և կելնենք խարույկ, չէ, չեմ թողնի իմ հրճվանքիմ սուկ։ Թող խելքը շողվեմ, սպասիր, քիչ կաց, գիտես, որ հոգիս գոր գնի քովոտաց, գիտես ամեն ինչ կանեմ քեզ համար, սպասիր մի քիչ, եղնիկ իմ գուցե ճար գտնենք հարմար, մեծ արարող, սա բոցն է չարքեթե հուր կտվարող, գնամ աղբյուրի ջուր բերեմ պաղեք, իմ վարվող ծաղեք, դու էլ ծամերեց հյուսիր գեղանի, այդ անկարգ տեսքով քեզ չեն հավանի։ Լավ, թող այդպես լինի։ Այ նորից դարձար, հեզի, խելացի։ Գիշերն անցնում է, շուտ վերադարձի։ Դե լավ, լավ։ Մարդիկ կզարդնեն, եղնիկ իմ լսի։ Ես շուտով կգամ, հանգիս սպասի։ Եշերը կանցնի։ Սակայն իմ կյանքն էր կտանի իր հետ, գիշերն այս կանցնի, ես էլ աշխարքից այս գիշերվա պես կծնդեմ ան հետ։ Չէ, չեմ թողնի ես իմ եղնիկին, բայց իմ եղնիկը չէ, որ դարձել է վարվրուն մի կին։ Չէ, չեմ թողնի, երբեք չեմ թողնի։ Երբեք չեմ թողնի։ Ոնց չէ, չես թողնի, կոկոնն իր բացել, ծաղիկ է դարձել, եղնիկը տկին է դարձել գեղանի, իսկ մնացած էլ թուլատը կանի, պետք է հանդիպեն, միայն մի գիշեր թե գուս հանդիպեն, ու կոթե մինան Ռոստամի համար մեր ու զավակ կբերի աշխար, և մեր Ռոստամն էլ հենց այդ բարիքով իր վերջը կտա, նվերջ իր կտա, նվերջ իր կտա, իրեն կլապի, չարք եմ ես, խապկանք, բայց ինչ չեմ խապի, կա
պատպարտեց ես իմ չարժամին, որ հենց բարությամբ վերջտամ Ռոստամին, հենց այդ բարիքով թողնա սատակի։ Բարբաչում էր նայ գողկ բարիքի։ Դե որ այդպես է, թող այդ բարիքն էլ նրան խորտակի։ Թուլատն աննահանջ և ժամանակին միշտ էլ հասնում է իր նպատակին։ Չէ, ես չեմ տա նրան ոչ մեկին, իսկ հապա շահ, շահը ծերուկ է և անտեղյակ է սիրո հրճվանքին։ Լավ է խապեմ ծերուկ առանց, քան թե դավեմ սիրող կանանց թերմինային։ Եվ բացի այդ հասկանում եմ սիրո լեզուն, կյանքի սաղքուն տարիներին, եթե ինձ էլ բաժին ընկներ մի քաջազում, բայց իմն անցավ, ետ չի դառնա։ Բախտդ քեզ հետ, իմ Թեհմինա։ Թե կոստանեն կարապնարան, բայց ես կին եմ, կոգնեմ նրան։ Տեղին է, հիշել խոսքնի մաստունի, որտեղ որ կինն է, չարքը գործունի։ Արդյոք թե զարդուն եմ ես։ Եկել եմ ես, մղված սիրուց, կես սիրում եմ, վաղուց, վաղուց։ Հա, ես գիտեմ, դեռ շատ հնուց, երբ ինձ տեսար արվակի մոտ։ Հազարամոտ, հանդիպել ես արվակի մոտ։ Որ արվակի։ Ջուր է հոսում երակներում այդ էակի։ Դեռ հիշում եմ քո աչքերը բոսորագույն։ Իմ աչքերը բոսորագույն։ Բայց դու երբեք չես տեսել ինձ, լսիր։ Չքվիր, այդպես հաճախ ամեն գիշեր չեմ գա այցի թուլադի հարս խապողի երազ, դու իմ նզով դե հրացի։ Թուլադի հարս։ Կես քուն, կես արդուն զարանցում ենա, շուտ արացնցի, թող որ արթնանա։ Ռոստամ։ Չքվի, լսում ես, գնա։ Չապը ճանաչիր, անբանի ասպետ, այդպես չեն խոսում շահի դստեր հետ։ Չէ, քնած չեմ ես, լսի ով ես դու։ Թեհմինան եմ ես, ոչ մի տղամարդ իմ հորից բացի, դեմքս չի տեսել, դու լավ իմացի, ինձ սիրո կամքն է բերել տիրական, որ դեմքս տեսնի իմ սիրո արքան։ Թեհմինա, կյանք ես, թե երազ, ջուր ես, թե արյուն, աչում կտ ինչու ես փակեր իմ գարուն։ Ամոթից։ Կուզե իր բացվեն։ Բացիր, դե շուտ, ով ես, ասա, արվակ ես, թե գիշեր ես, մութ։ Քո աչքերը սև սաֆիտը սև են անգութ, ու այս անգամ թուլադը պիղծ մթարքից է քեզ զարարել ուղարկել ինձ։ Զարանցում է։ Ով դու ասպետ չես լսում ինձ, գնում եմ ես։ Չէ, այս անգամ էլ կցնցեմ քեզ,
որ թե մինան գիշեր դառնա, ծնդի անտես։ Ախ, ինչ լավ է, ծնցիր, այդպես, էլի, կրկին։ Ոգի չես դու, դեր իմ աստված, էյակ ես ողջ և մթարքի չես արարված։ Այո իմ կաչ, թե մինան է։ Դու ստրշայի։ Ջերի ասպետ։ Հասկանում եմ քեզ, իմ կողքին ինձ հետ, քո պատվին չի գա և ոչ մի աղետ։ Համուզված եմ ես, ասպետ ամբասիր, դելասիր, քեզնից քո պարքից աջախ, լսել եմ բազում հեկյատներ չկնախ, որ դու զոր գիշեր, քո թամբին նստած շորջում ես մենակ և հսկում մարդկանց, և թե կուսկան չեն քեզ անապատից, հասնում ես մարդկանց, պարկում աղետից, հետո լսել եմ, քո թափար ճամփին չարի դեմ կրվում, և իմ շորժի մոլիկ, կնում ես թամբին, այն ինչ կարող ես պալատում ապրել արկայի նման, արկային վայել, լսել եմ, որ դու կրվում մեն-մենակ, կարող ես ջարդել մի ամբողջ բանակ, եթերքից անգամ աստղեր ցած բերել, և աստծո նման լույսն ու խավարը աշխարհն արարել։ Այդ հեքիաթը։ Թողը կյատ լինի, հավատում եմ ես, և եթե կուզես, կինդ կդարնամ, և արուզավակ կպարգևեմ կեզ, բաղուց եմ ապրում ես այդ պապակով, ես երկինք կերնեմ զավակիտ պարգով, որ անպայման կլինի ժարանգը քո անմահության։ Իսկ դու։ Իսկ ես կիմանամ, որ զուր չեմ ապրել, արուժարանգ եմ քաջիտ պարգևել, կեզպես իմ աստուն, կեզպես արնական։ Դրա համար էլ, թող որ իմ արկանների, որ անքող կանգնել եմ եսպես։ Իսկ եթե մարես, իմ սիրտը պակ կերթամ աշխարից։ Ով եմ կաճազուն, ինչ կասես դու ինձ։ Այո։ Դառնամ ես քեզ աներհայր, քանի որ աստծուն այդպես է հարմար։
երկիչեմ, անունս Թուլատ, հարսնահանդեսին եկել եմ պալատ, որ մեծարանեմ պսակն այս բարի, որը Ռոստամին Վախճան կբերի։ Սա մի չարաղետ։ Այկ արդեն այդ երազը տարավիր հետ։ Այո, սակայն թուղպը նրա ծանրացել է սրտիս վրա։ Ռոստամը պարտքն իր չպետք է մորանա։ Սեր իմ ասկացա։ Լքում ես ինձ, երբ իմ անգին։ Հենց որ գտնեն իմ նժույքին։ Ես չեմ բողոքի։ Ինքս իմ ձեռքով բախտը սկապեցի մի թափառ կյանքի։ Բայց ես հայրենիքիս պահակն եմ միակ։ Քո զինքը գտնեն, հայրենյաց պահակ։ Վերցրու։ Հարիսման եմ թողնում ես կես, եթե բախտը աղջիկ տվեց, պարանոցը կզարդարես։ Իսկ թե բարի աստո կամոք ծնվի արու, Հարիսմանը նրաբասկին դու հակցերու, բայց այդ մասին լուրջ ուղարկես երկիր նիրան։ Ինչու։ Ես չեմ ուզում, որ իմանան որդի ունեմ, գաղտնիք պահիր։ Ինչու։ Նախ թող որդիս իր անունը երկին քանի, թող գովական հերոս դառնա մի անվանի։ Հետո միայն կտամոշնանք հսայրական, հետո իլուր կազարարեմ բոլոր մարդկանց, որ ժառանգն է իմ պարապանց։ Ձանր է, բայց ես հլու եմ կեզ։ Դու լսեցիր։ Հա, լսեցի։ Իմ ռախշն է։ Մենք չգտանք քո նժույքին, ինքն իրեն եկավ, հետն էլ 40 քույրեր սիրասուն։ Եթե դրանցից թեկուզ և մեկը մի քուրակ ծներ քո ազնիվ ռախշից, պարգև կմնար քո որդու համար, որ ամեն ինչում լինի անվանի և իր քաջազուն հորը նմանի։ Անշուշտ պետք է, որ հորը նմանի։ Նայիր, թե ոնց են բոլորը տխրած, նայում ամուսնուն իրենց պարապանց, չեն ուզում զատվել։ Ինչ արած, ով կուզե թողնել կնոջն իր սիրած, սակայն հայրենին կանչում է պարտքի։ Բախտը սկապեցի մի թափառ կյանքի, դա իմ կամքով էր, ես չեմ բողոքի։
հեղինակ Գրիգորի Կոլտունով, բեմադրող ռեժիսոր Փարիզ Կիմիագարը, գլխավոր օպերատոր Դավլատ Խուդանազարով, բեմադրող նկարիչ Շավկատ Աբդուսալամով, կոմպոզիտոր Արիֆ Մելիքով, ռեժիսորներ Մուլաջանով, Սադիկով. Մեստեր Վալամատ Զադե, Կանտակագործ Բերլին. Կոմբինացված նկարահանումների օպերատոր Յակուբովիչ, նկարիչ Իվանովա. Ասիստենտներ Գլուշենկո Մուհամեդջանով. Ֆիլմի դիրեկտոր Տրոշին. Ֆիլմում նկարահանվել են Վատայև Ռոստամ, Քոբերիձե Քաուս, Վահիդով Թուլատ, Նորբայևը Թեհմինա. Կրկնօրինակել են Սոս Սարգսյան, Վլադիմիր Աբաջյան, Էդգար Էլբակյան. Կրկնօրինակված է Համո Բեկ-Նազարյանի անվան Այֆիլմ կինոստուդիայում. Էկրանային տեքստի հեղինակ Վարոս Հովակիմյան, ռեժիսոր Լևոն Գրիգորյան, ձայնագրող օպերատոր Զանիկ Մուրադբեկյան, խմբագիր Մարգարիտա Մելիքյան, կինեմատոգրաֆիայի պետական սիմֆոնիկ նվագախումբ դիրիժոր Նիազի, Տաջիկ Ֆիլմ, վերջ.